ARTN հեռուստաընկերությունը մեկնարկում է նոր եթերաշրջանի սկիզբը։ Վարկանիշային սանդղակի առաջատար երյակում գրավելով պատվավոր տեղ, մենք շարունակում ենք մեր անզիջում պայքարը։ Սեփական արտադրության աննախադեպ մասշտաբային փաթեթ, որը վստահաբար կգերի հեռուստադիտողների սրտերը։ Եվ այսպես, տարվա ամենասպասված մեգանախագիծը, «Ապրիր ինձ հետ», նոր հեռուստանովել, գեր ժամանակակից տեխնիկական լուծումներով, մասշտաբային տեսարաններով, անզուգական սյուժեով ու դերասանական խաղով։ Հայկ Հովանիսյանի և Անի Խաչիկյանի մասնակցությամբ արդարության ոս, բազմաժանր, նոր, գունեղ հեռուստասերիալ սիրված դերասաններ Նարեկ Բավեյանի, Էմմա Մանուկյանի, Սոֆիա Պողոսյանի, Մարիամ Ադամյանի, Դավիթ Հակոբյանի, Ալբերտ Սաֆարյանի և այլոց մասնակցությամբ դետեկտիվ տարերով հագեցած դրամատիկ սյուժե, դավադրությունների անվերջանալի շղթա, խարդավանքներ ու անսպասելի հանգուցալուծումներ, նոր եթերաշրջանը, նոր ու զավեշտալի սիտկոմերով և կատակերգություններով սիրված դերասանների մասնակցությամբ, հումորի նոր չափաբաժին ու նոր ձևաչափեր, նոր խաղը, նոր եթերաշրջանում Արտյոմ Հակոբյանի հետ, նոր խաղը, նորովի, և այս ամենը դեռ մեկնարկային փուլում, և դե իհարկե անտարի տնակում, նոր գաղափարների ու մտահղացումների տեղատարափ, ARTN հեռուստաընկերությունը։